Ստավեք տեսեք ոնց են մեռնում ֆիդայները քուլի մոտը վերցրեց երի դաշնակդրով երկելով դեմ դիմաց մտավ հակառա մենակ դեմ դիմաց գնաց մեռնելու ասում գիտակ ծաբար գնաց մեռնելու ես տալեն գնաց որ մեռնի որ տալեքը գնան հա գնաց ես մարդը մեռնելը իրոք էլի հերոսները սենց են մեռնում իր մահը ոգևոր ես տալեք պատկերացնում եք գնաց զոհի որ տղեքը ոգևորվեն ու մի անգամ ծեսեղացը տղեք տենալու մի անգամ ինչ մեծ զարգ տվեցին ու մենք էլ զարմացանք թեղի փախան ես թուրքերը տանկերը թեքեցին ու փախան դե հետևից արդեն պարզան չարեցինք դաշտ ամբողջ տրանստիակներով էր լցված ոչ ձև ավան գնաց զոհով